Մարտի 16-ին Վանաձորաբնակ 75-ամյա Մաքսիմ Պետրոսյանը իր հասակակից Տիգրան Արաքելյանին սպանելու մեղադրանքով ձերբակալվել էր։ Սկզբում նա իրեն մեղավոր չի ճանաչել եւ ամեն կերպ փորձել է խուսափել պատասխանատվությունից։ Ի վերջո անհերքելի ապացույցների ճնշման ներքո ընդունել է մեղքը։ Այժմ դատարանի որոշմամբ Մաքսիմ Պետրոսյանն ազատության մեջ է։ Ինձ անհասկանալի հիմնավորումով եւ կարող եմ նաեւ ասել անհիմն հիմնավորումով, որ նա աջակցել է հանցագործության բացահայտմանը։Հայտնվեց ազատության մեջ։ Ես նորից եմ կրկնում, Մաքսիմ Պետրոսյանը որևէ կերպ հանցագործությանը չի աջակցել, այլ ամեն կերպ խոչընդոտել է հանցագործության բացահայտմանը։ Եվ այն հանգամանքը, որ նա 72 տարեկան է, հիմք չի տալիս իմ կարծիքով, որ առանձնապես ծանր սպանություն կատարող անձը այսօր հայտնվի ազատության մեջ և հասարակության մոտ ձևավորվի բացասական կարծիք մարզի իրավապահ արմինների գործունեության նկատմամբ, այն էլ այն աշխատանքի նկատմամբ, որ կատարվել է տվյալ հանցագործությունը բացահայտելու ընթացքում։ Քրեական դատավարության օրենսգիրքը ճիշտ է նախատեսում է, որ խափանման միջոց ընտրելիս պետք է հաշվի առնվեն անձի տարիքն ու առողջական վիճակը, սակայն սպանության դեպքում, որ համարվում է որպես առանձնակի ծանր հանցատեսակ, հաշվի առնել տարիքն ու անտեսել հասարակության համար վտանգավորության աստիճանը և նրան ազատության մեջ թողնել աննպատակահար մարդ։ Մյուս գործով անցնող վկաների նկատմամբ անօրինական ազդեցություն գործադրելով և ինչու չէ նաև խուսափել քրեական պատասխանատվություն ու պատժից թաքնվելով վարույթն իրականացնող մարմնից։ Մաքսիմ Պետրոսյանն ալկոհոլի հետ սեր ունի, սա էլ նրա առաջին հանցագործությունը չէ։ Նախկինում 3 անգամ դիտավորյալ հանցագործության համար դատապարտվածն արդեն բնութագրական հատկանիշ է, և քրեական գործով ապացույցները ըստ դատախազի հիմք են տալիս ենթադրելու, որ չի բացառվում, որ նա նույնիսկ կարող է հեռանալ բնակության վայրից։ Եթե այս պահին դատարանը գտնում է, որ Մաքսիմ Պետրոսյանը պետք է չգտնվի նախնական կալանքի տակ, ինչ է ենթադրվում, որ վաղը նա ազատազրկման չի դատապարտվելու։ Պաստորեն 72 տարեկանը լրանալուց հետո անձը կարող է արդեն քիլլեր դառնալ։ Այս հարցերի պատասխանները փորձեցինք իմանալ որոշումը կայացրած դատավորից։ Նարինե Հովակիմյանը հեռախոսով փոխանցեց, որ լրագրողների հետ նա կհանդիպի միայն դատական նիստերի ժամանակ։ Դատարանի որոշումը ստանալուց հետո գործի նախաքննության օրինականության նկատմամբ դատախազի կողմից վերաքննիչ բողոք է ներկայացվել։ Որոշումը նախադեպը չունի, մասնավորապես Լոռու մարզում առաջին անգամ է, որ մարդասպանը, թեկուզ և թոշակառուն, ազատության մեջ է։ Աննա Պեչենևսկա, Վարդան Մկրտչյան, Միքերուստաընկերություն։